Իրադարձային օրն ամփոփել եմ օրերակ լրատվականը ֆորտունայի թիմ լրատվության ժամը ես Անահիտ Կարապետյանն եմ բարև ձեզ։ Եվ այսպես առաջիկա օրերին Տաշիրում տեղի կունենա Տաշիրի օրավանդական միջոցառումն ու քաղաքային այգու հանդիսավոր բացման հնարավորությունը։ Մինչ այդ տեսանյութ այն մասին, թե ինչպես է կառուցվել քաղաքի կենտրոնում գտնվող այգին, ինչ հնարավորություններ կտա այն, պատմում է Սարգիս Գոքորյանը։ Տաշիրում շինարարական Երուսեռը մի քանի շաբաթ է մեծ թափով ընթանում են քաղաքային այգու վերակառուցման աշխատանքները։ Ճահուկյանի անվան փողոցին հարակից այս պուրակը ստեղծման օրից նորոգման ու բարեկարգման երես չի տեսել։ Սալիկները պոկվել ու վնասվել էին, խոտածած տարածքները չէին խնամվում, այգու շատրվաններն էլ շարքից դուրս էին եկել։ Այգու նախկին տեսքը վերականգնելու և այն ժամանակակից մոտեցումներով հանգստի վայր դարձնելու նպատակով ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շուրջ 200 հազար դոլար ներդրում է կատարել, որի շնորհիվ հնարավոր կդառնա Տաշիրի կենտրոնը դարձնել առավել բարեկարգ և հյուրընկալ։ Այգու սալիկապատման, կանաչապատման, տարածքի ընդհանուր բարեկարգման աշխատանքներին զուգահեռ վերակառուցվում են նաև շատրվանները, որոնցից քառորդ դար ջուր չի հոսել։ Այս ներդրմամբ Կարեն Կարապետյանը երկու կարևոր նպատակ է հետապնդում. նախ քաղաքի բնակիչների համար ստեղծել զբոսանքի և ժամանցի համար անհրաժեշտ պայմաններ, և որ նույնքան կարևոր է Տաշիրը գրավիչ դարձնել նաև հյուրերի համար։ Հիմնական քաղաքային կենտրոնական այգին է, մարդկանց հոսքը շարժը բավականին շատ է, և քանի որ մարդկանց շարժը շատ է և այգին ոչ բարեկարգ է և գայտակղիչ տեսք չունի, իսկ պատճառով այգու ուրեմն հիմնանորոգումը շատ կարևոր եմ համարում։ Այգին հիմնականում նորոգվում է բոլոր ուղղություններով, և կանաչապատման, և քայլուղիների սալիկապատում, և ժամանակակից լույսերով։ Այգու վերջնական հատվածում մեր շատրվանն էր, որոնք գրեթե չէին գործում, քանի որ շատ հին էին և չէին կարողանում աշխատել։ Հիմա մենք ունենալու ենք սուպեր ժամանակակից, շատ սիրուն, շատ գեղեցիկ ուրեմն շատրվաններ, որը ես կարծում եմ, որ ուրեմն գայթակղիչ կլինի և մեր քաղաքացիների համար շատ գեղեցիկ և շատ հաջելի ժամանց անցկացնելու վայր կլինի։ Տաշիրի կենտրոնի բարեկարգման աշխատանքները սկսվել էին 2016-ին, հիմնովին նորոգվել և գիշերային լուսավորությամբ են ապահովվել քաղաքի հրապարակը, հրապարակից կենտրոնական փողոց տանող պողոտան, Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված եկեղեցու հարակից տարածքը և այլն։ Տաշիրի կենտրոնը հիմնովին բարեկարգելու համար Կարապետյանների ընտանիքը շուրջ 2 միլիոն դոլար ներդրում է կատարել։ Այս աշխատանքները ամբողջացնելու է գալիս քաղաքային զբոսայգու շինարարությունը, և 13,000 քառակուսի մետր տարածք շատ շուտով կվերածվի զբոսանքի և երեխաների զվարճանքի ժամանակակից կենտրոնի։ Տաշիրում Կարեն Կարապետյանի և կառավարության համաֆինանսավորման ակտիվ ընթացքի մեջ է նաև նախկինում գործադիր կոմիտեին ծառայած շենքի հիմնանորոգման աշխատանքը, ավարտից հետո այն կդառնա երեխաների զբաղվածության և սոցիալական ծառայությունների տարածքային համալիր կենտրոն։ Կարապետյանների ընտանիքը ժամանցի և զբոսանքի վայրերի կառուցմանն ուշադրություն է դարձնում ոչ միայն Տաշիրում։ Կարեն Կարապետյանի որդու Վահե Կարապետյանի նախաձեռնությամբ ընթանում է նաև Վանաձորի ազատամարտիկների պուրակի հիմնանորոգումը, այն ևս իր հնարավորություններով հավակնում է դառնալ մարզի այցեքարտերից մեկը։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը։ Վանաձորում ևս լայնածավալ շինարական աշխատանքներ են իրականացվում, այսօր կխոսենք ազատամարտիկների պուրակի վերակառուցման մասին։ Հանրապետության 3-րդ քաղաքում օրակարգային խնդիրներից մեկը ժամանցի բարեկարգ կենտրոնների բացակայությունն է։ Այս հարցը մտահոգում է բոլոր սերունդների ներկայացուցիչներին։ Խնդիրն առավել օրհասական է քաղաքի ոչ այնքան կենտրոնական և ծայրամասային թաղամասերում։ Այս իմաստով լավ օրինակ է ազատամարտիկների պուրակը, որը թեև բոլոր ժամանակներում վանաձորցիների համար եղել է սիրելի վայր, միևնույնն է արդեն կորցրել է իր նշանակությունը, հետսհետե նվազել է այստեղ այցելողների թիվն ու այն այժմ դասվում է լքված վայրերի շարքին։ Նույն վիճակն է նաև քաղաքի երկու գետնանցումներում, որոնք էլ հենց տանում են ազատամարտիկների պուրակ։ Տարածքները հիմա ավելի շատ աղբավայր են հիշեցնում։ Կարևորելով Լոռու մարզ կենտրոնում ժամանցի վայրերի առկայությունը և հատկապես փոքրիկների համար համապատասխան պայմաններ ստեղծելու անհրաժեշտությունը, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որդին Վահե Կարապետյանը իդեմս ընտանիքի հանձն է առել իրականացնել ազատամարտիկների պուրակի բարեկարգման լայնածավալ աշխատանքներ։ Նշված հատվածներում լռությանն ու անտարբերության այժմ փոխարինել են շինարարական ձայներն ու վստահությունը, որ կարճ ժամանակ անց ազատամարտիկների պուրակը կվերագտնի երբեմնի տեսքը ժամանակակից մատուցմամբ։
Շինհրապարակում տեղադրված ցուցանակները օր առաջ յուրաքանչյուր այցելուի հիշեցնում են, թե որքան է վերափոխվելու այգին։ Կարապետյանների ընտանիքի որոշմամբ հիմնովին կբարեկարգվի պուրակ բերող անցումը, կկառուցվի մանկական իր տեսակի մեջ մարզում բացառիկ խաղահրապարակ, կտեղադրվեն նստարաններ, կբարեկարգվեն և կկանաչապատվեն պուրակի բոլոր հատվածները։ Թաղամասի բնակիչները և ոչ միայն անհամբեր սպասում են աշխատանքների ավարտին, հիմա ստիպված չեն լինի ժամանցի վայրեր փնտրել, ավելին ստեղծվող հնարավորությունները թույլ կտան նաև ուրիշներին հյուրընկալել։ Բավականին հետաքրքիր է վանաձորցիներից համար, երիտասարդները վանաձորում ժամանցի անցկացնելու հետ կապված բազմաթիվ խնդիրներ ունեն։ Նախ առաջերթին քաղաքը կմաքրվի և քաղաքը կստանա գեղեցիկ տեսք, կստեղծվեն նոր ժամանցի վայրեր, որոնք երիտասարդների համար այս պահին ինձ թվում է վանաձորում շատ են պակասում։ Հենց մեկը ինձ համար և իմ ընկերների հետ շփում անցկացնելու, ժամանակ անցկացնելու հիանալի և լավագույն միջոցներից մեկն է ինձ թվում է։ Քաղաքին ավելի լավ տեսք կբերի, նաև խաղահրապարակները, որոնք կառուցվում են փոքրիկների համար, նոր ժամանցի վայր կդառնա և մեծերի համար և փոքրերի համար։ Երեխաների մասին խոսք չունեմ ասելու, պետք է անհրաժեշտ է, ոչ թե պետք է անհրաժեշտ է։ Նախաձեռնողների վստահեցմամբ և դատելով շինաշխատանքների նախնական պլանից կարելի է ենթադրել, որ վանաձորյան այս անկյունը շուտով վերածվելու է հնի և նորի խորհրդանիշ հիշեցնող ժամանցի հանրապետությունում բացառիկ վայրի։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Չորխոտածածկ տարածքներում հրդեհները շարունակվում են, արտակարգ իրավիճակների նախարարությունը շարունակում է զգոնության կոչ հնչեցնել։ Վերջին դեպքերին անդրադառնում է Վաչե Մատինյանը։ Դեռ նախորդ ամսա սկզբից հրդեհներ են գրանցվում Լոռու մարզում, այրվում է հիմնականում չորխոտածած տարածքներ։ Լինում են դեպքեր, որ նշված հրդեհները նյութական վնաս են պատճառում բնակիչներին։ Այսօր Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհի սկզբնամասում այրվել է փայտե տնակ, պտղատ ու այգի, մեղվի փետակներ, սեփականատիրոջը պատճառելով խոշոր չափի նյութական վնաս։ Հասնելով դեպքի վայր երկու մարտական հաշվարկով, այրվում էր մոտավորապես 1 մետր 1 հեկտար չորխոտածած գույտ, մեղվափթակներ, տնակ 18 մետր քառակուսի և գոմի տանիքը մասը։ Հրդեհաշիջման աշխատանքները կատարվել են, այս պահին հրդեհը մեկուսացվել է, հրշեջների կողմից կատարում են մարման աշխատանքներ։ Հրդեհի հիմնական պատճառը հարակից լեռներում չորխոտածած տարածքների այրումն է եղել վերջին շրջանում, Լոռու մարզում չորխոտածած տարածքների ավելի քան 50 դեպք է գրանցվել, ընդհանուր առմամբ այրվել է ավելի քան 200 հեկտար տարածք։ Այն հիդրոմետեորայությունից տեղեկացնում են, որ մինչև սեպտեմբերի 16-ը սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ, ուստի հորդորում են հետևել անվտանգության կանոններին և լինել զգոն։ Աչա Մատինյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Blitz News Մոլորակի լրագրողական թիմից։ Թումանյանական հեքիաթյոր տիկնիկային թատրոնների 17-րդ միջազգային փառատոնն այս տարի կանցկացվի սեպտեմբերի 19-ից 25-ը։ Փառատոնի մեկնարկը կտրվի ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանում։ Փառատոնի այս տարվա խորագիրն է «Խաղաղություն և ուրախություն» մանուկներին։ Չորխոտածած տարածքների հրդեհները մարզում շարունակվում են, նախորդին Լոռիում գրանցվել է հրդեհի 5 դեպք, այրվել է 20 հեկտար տարածք։ Լոռու մարզի բազում համայնքում խմելու ջրի բացակայությունը դարձել է լուրջ խնդիր։ Շուրջ 1700 բնակիչ ունեցող համայնքը խմելու ջուր ունենալու համար օգտվում է սալերի ցոցող առուններից, որը ըստ մասնագետների օգտագործման համար պիտանի չէ։ Վանաձորում խոշոր եղջերավորները շարունակում են անարգել շրջակա կենտրոնական փողոցներով։ Այս անգամ դեպքը գրանցվել է ազատամարտիկների պուրակի հարևանությամբ Միասնիկյան և Վարդանանց փողոցներում։ Ոստիկանության Վանաձորի բազումի բաժինը նոր պետ ունի, պետ է նշանակվել ոստիկանության Ստեփանավանի նախկին բաժնի պետ գնդապետ Սարգիս Այվազյանը։ Ալավերդու բժշկական կենտրոնում այսօր մեկ տղա է լույս աշխարհ եկել, նա Ալավերդու բժշկական կենտրոնում այս տարվա 215-րդ փոքրիկն է։ Սեպտեմբերի 19-ին Վանաձորի համայնքապետարանի նիստերի դահլիճում կկայանա համայնքի ավականու հերթական նիստը, օրակարգում ներառված է 10 հարց։ Երաշտի պատճառով Ախուրյանի ջրամբարից այս տարի շատ ջուր է բաց թողնվել, որի հետևանքով ջրի մակարդակն իջել է, ինչն էլ հանգեցրել է ձկների զանգվածային ոչնչացման։ Բաքու է մեկնել Ալեքսանդր Լապշինի մայրը, հայտնի է, որ նրանք պատրաստվում են ուղևորվել Իսրայել։ Սինգապուրի խորհրդարանի ղեկավար Հալիմա Յակոբը դարձել է երկրի պատմության առաջին կին նախագահը։ Սինգապուրում նախագահի իշխանությունը սահմանափակ է, երկրի փաստացի ղեկավարը համարվում է վարչապետը։
Իտալիայում զբոսաշրջիկների ընտանիքն ընկել է հրաբխի խառնարանն ու մահացել, որդուն արգելված գոտուց հետ պահող ծնողները տղայի հետ միասին ընկել են փլուզված հատված։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանի խոսքով Հայաստանը Եվրասիական տնտեսական միությունը չի լքի։ Էդուարդ Շահմազանովն ընդունում է, որ բանակում ստիպում են զինծառայողներին աղոթել, բայց դա իրավունքների խախտում չի համարում։ Եվրոպան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո լրջագույն միգրացիոն ճգնաժամի մեջ է Աֆրիկայի և մերձավոր արևելքի երկրներում մի շարք զինված հակամարտությունների և տնտեսական սուր խնդիրների հետևանքով։ Եվրամիության երկրները 2016-ին ընդունել են ավելի քան 720,000 փախստականի։ Ծնողներից շատերը կարծում են, որ պատշկամբում կամ փողոցում ծխելով իրենց երեխաներին ապահովագրում են ծխախոտի հասցրած վնասից։ Ըստ գիտնականների, երեխաները շնչելով հագուստի կամ մազերի մեջ մնացած ծխախոտի ծխի մասնիկները ավելի հաճախ են տարապում ասթմայով և բրոնխիտով։ Սեպտեմբերի 17-ին ժամը 19-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի կունենա մենակատարների պետական անսամբլ Արտ Սինեմա խմբի հերթական համերգը։ Այս անգամ այն նվիրված կլինի Հայաստանի Հանրապետության անկախության 26-ամյակին և կկրի համաշխարհային կինոերաժշտության ընտրանի խորագիրը։ Գարաց թեմի օծունի ենթաշրջանի հոգևոր հովիվ Տեր Վրդանես Քահանաբաղալյանի խոսքով պետության պահպանության տակ գտնվող սրբավայրերը մատնված են անուշադրության։ Շատ սրբավայրերում նաև հուղարկավորություններ են իրականացվում։ Վերջին հուղարկավորությունը եղել է 7-րդ տարում կառուցված Արտվու Սուրբ Հովանեսի վանքի տարածքում։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը շրջապերական է նախապատրաստում այն գյուղապետերի համար, որոնց ղեկավարած համայնքների սահմաններում պատմական գերեզմանատներ ներառող հուշարձաններ կան։ Նախարարությունը զգուշացնում է, որ այդ գերեզմանատները նոր թաղումների համար փակ են։ Ամերիկյան Դիսնեյ և Լուկաս ֆիլմ կինոընկերությունները փոխել են աստղային պատերազմներ մաս 9-րդ ֆիլմի պրեմիերայի ամսաթիվը։ Այն 2019 թվականի մայիսից տեղափոխելով 2019 թվականի դեկտեմբերի 20-ը։ Շերը Ջորջ Քլունին, Ջասթին Բիբերը, Ռոբերտ Դե Նիրոն, Լեոնարդո Դի Կաբրիոն և այլ աստղեր ձեր ձեռքի հեռուստամարաթոն են անցկացրել աջակցություն ԱՄՆ-ում փոթորիկների ստուժածների։ Ակցիայի ընթացքում հաջողվել է ավելի քան $14 միլիոն հավաքել։ Հաջորդ տարվա հունվարի վերջին, ինչպես հայտնի է, ծնվելու է Քիմ Քարդաշյանի և Քանյե Ուեստի 3-րդ երեխան, աստղերը շուրջ $2 միլիոն են ծախսել փոխնակ մոր անվտանգության համար։ Նորալիգ 2017 երիտասարդ կատարողների մրցույթում Հայաստանի ներկայացուցիչներ Սյուզաննա Մելքոնյանն ու Էրնա Միրը շարունակում են պահպանել իրենց դիրքերը առաջատար հորիզոնականներում։ Սյուզաննան մրցույթային երկու համերգների արդյունքում 4-րդ հորիզոնականում է, իսկ Էրնան մրցույթի առաջին հորիզոնականն է կիսում Ուզբեկստանի ներկայացուցիչ Սարդոր Միլանոյի հետ։ Նյու Յորքի նորաձևության շաբաթվա շրջանակում տեղի է ունեցել Ռալֆ Լաուրենի Գարուն համար 2018 հավաքածուի ցուցադրությունը։ Մոդելները քայլել են շքեղ ավտոմեքենաների ֆոնին Քենդալ Ջենների և Վելա Հադիդի գլխավորությամբ։ Հյուսիսային Իռլանդիայի ֆուտբոլի հավաքականի գլխավոր մարզիչ Մայքլ Օնիլը ձերբակալվել է ոչ-թափ վիճակում մեքենա վարելու կասկածանքով։ 48-ամյա Օնիլը հոկտեմբերի 10-ին կներկայանա դատարան ցուցմունք տալու նպատակով։ Ֆուտբոլի Եվրոպական Չեմպիոնների լիգայում մեկնարկեց խմբային մրցարշավը։ Առաջին տուրի հանդիպումները տեղի ունեցան ԱԲՑ և Դ խմբերում։ Ա խմբում Մանչեստեր Յունայթեդը տանը 3-0 հաշվով հաղթեց Բազելին, Բ խմբում Բավարիան հանդիպեց Անդերլեխտին և հաղթանակ տարավ 3-0 հաշվով։ Ց խմբում Ռոմա Ատլետիկո Մադրիդ հանդիպում ավարտվեց 0-0 հաշվով։ Դ խմբում Բարսելոնան ընդունեց Իտալիայի չեմպիոն Թուրինի Յուվենտուսին և առավելություն հասավ 3-0 հաշվով։ Հայաստանում թիավարությունը առաջնային մարզաձևերի չէ, սակայն կա թիավարման մի ձև, որը հոգի հարազատ է հատկապես էքստրիմի սիրահարներին՝ դա ռաֆտինգն է։ Արդեն երկրորդ անգամ Ալթայում անցկացվում ռաֆտինգի մրցարշավ, որին մասնակցում են 19 երկրների 41 ներկայացուցիչ, այդ թվում հայեր։ Անգլիական հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Ռոյ Հոջսոնը գլխավորել է Լոնդոնի Կրիստալ Փելեսը։ 70-ամյա մասնագետը անգլիական ակումբի հետ կնքել է 2 տարվա պայմանագիր։ Բլիշում ընթացող աշխարհի գավաթի խաղարկության 1/8 եզրափակչում Հայաստանի հավաքականի առաջնորդ Լևոն Արոնյանը մրցում է ռուսաստանցի Դանիիլ Դուբովի հետ։ Առաջին դասական պարտիան ավարտվել է ոչ ոքի, սեպտեմբերի 13-ին տեղի կունենա 2-րդ դասական պարտիան։ Հայաստանի լրագրողների ֆուտբոլային հավաքականը մեկնում է Լիտվա։ Հավաքականը կմասնակցի Լիտվայում կանալիք միջազգային մրցաշարին։ 13-րդ անգամ անցկացվող ավանդական մրցաշարում այս տարի հանդես կգան 9 լրագրողական թիմեր։
Ֆուտբոլի Հայաստանի մինչև 17 տարեկանների հավաքական ընկերական խաղում 0-4 հաշվով պարտվել է Սերբիայի թիմին։ Հանդիպումը կայացել է Սերբիայի Ստարապազովա քաղաքում։ Հայաստանի և Սերբիայի մինչև 17 տարեկանների հավաքականները ևս մեկ ընկերական հանդիպում կունենան սեպտեմբերի 14-ին։ Ուգերիայի մայրաքաղաք Բուդապեշտում անցկացվող բազկամարտի մեծահասակների և երիտասարդների աշխարհի 39-րդ առաջնությունում Հայաստանը նվաճել է 3 մեդալ, մինչև 20 տարեկանների պայքարում Դավիթ Մադոյանը դարձել է 7 թող և բրոնզե մեդալակիր։ Մեծահասակների առաջնությունում Էմիլ Ամիրխանյանը նվաճել է արծաթե մեդալ։ Ինչ եղանակ սպասել բոլոր նորություններին ծանոթանի Անդրասյանը, ժամանակն է եղանակային կանխատեսումներին անդրադառնալու, իսկ մեր լազամբյուն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում սեպտեմբերի 14-ից 18-ը սպասվում է առանց դեղումների եղանակ։ Ամիսը դեռևս շարունակում է իրեն դրսևորել ինչպես ամռան ամիս, պահպանելով բարձր ջերմաստիճանը։ Քամին կլինի արևմտյան առավելագույնը 8 մետր վարկյան արագությամբ։ Լոռու մարզում նույնպես եղանակը շարունակում է մնալ բացարձակ արևային, առանց որևէ անպամացության։ Այժմ դիտարկենք ջերմաստիճաններն ըստ քաղաքների։ Դաշիրում սպասվում է 12-ից մինչև 27 աստիճան տաքություն, Արավերդիում կգրանցվի գիշերը 18-ը 31 աստիճան տաքություն, Սպիտակում ջերմաստիճանը կլինի 14-ից մինչև 30 աստիճան, Ստեփանավանում կանխատեսվում է գիշերը 13-ը 28 աստիճան տաքություն, Վանաձորում սեպտեմբերի 14-ին կգրանցվի մարզում ամենաբարձր 17-ից 33 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է 16-ից մինչև 33 աստիճան տաքություն։ Միացյալ Նահանգների համար իսկական դժբախտություն դարձած Իրման այժմ էլ իր ամբողջ ուժով հարվածել է Ջորջիա նահանգին, իր հետևից թողնելով ջրհեղեղ, էլեկտրականության անջատում և տապալված ծառեր։ Չնայած որ հզոր ծովամրիկն արդեն թուլացել է վերածվելով արևադարձային փոթորիկի, դեռևս բավականին հզոր է։ Այս ամբողջ ընթացքում փոթորիկին զոհ են գնացել Ջորջիայում 3, Ֆլորիդայում 12 և ամենաշատը Կարիբյան ավազանում 37 մարդ։ Այժմ արտակարգ իրավիճակի հայտարարված Ջորջիայի բոլոր 159 շրջաններում։ Հուսանք, որ այս նահանգը գոնե վերջինը կլինի Իրմայի համար։ Ցտեսություն։